Amenun zara yerek. Barbirane gkatvi Matyos Avedanin 20 26-ին 27-րդ համաներու մեջ, որ կգարտան կսե հաբացեզի, ով որ մեծ լալ գուզե, թողանի գա ծեր սպասավորը լա։ Ու ծեզ մե ով որ առաջին լալ գուզե, թողանի գա ծեր ծարան ալլա։ Եվ սկսանք սետել այս պատվիրանին վրայով, եվ սինք թե ինչու համար Հիսուս կշեշտե ծարը ալլալ։ Արդյոք մեր կործը ծարը ալլալ է, մինչ է վերջ։ Եթե կարտանք պատվիրանը երկու մաս ունի։ Ինչու համար ծարը բիդլակ մեկը սպասավոր բիդլակ, որպեսի մեծնալ։ Եթե մեկը մեծնալ գուզե, պետք է սպասավորը լա, ծարը ալլա։ Եվ այդ լալով է, որ գրնա ինքը մեծնալ։ Եվ երբ որ սկսանք սերդել այս պատվիրանը, անցանք 4 անձերու գյանքերում վրա են, եւ տեսանք այս 4 անձերը իրենց անձնավորություններով, ամեն մեկը մեկ տեսակ սիրտն ուներ, ամեն մեկը մեկ տեսակ հատկություն ուներ, եւ ամենալ մեծ էին, բայց վերջավորդյան տեսանք, թե միան մեկը մեծ մնաց իր մեծության մեջ, եւ անոնք, որոնք էին, Սամսոն, ասենք Սամսոն իմաստության սիրտ ուներ, իմաստուներ, բայց վերջավորության ինգավ, Դավիթը հովվական սիրտ ուներ, հովիվը ոչխարներուն հոգ կդանի, բայց անալ վերջավորության ինք իր հաջիկներուն ետևենք երթալով անալ ինգավ, եւ Սամսոնը, որ զորավոր սիրտ ուներ, քաջության սիրտ ուներ, անալ տեսանք, թե իր գիրքերով դարվելով իր զորությունը չարաչար կործածեց եւ իր մեծության մեջ չգրծավ նան վերջավորության ինգավ։ Իսկ այն անձը, որ մինչև վերջ հավատարիմ եւ մեծ դեղ հասավ, բարձր թիրքի հասավ, անալ Հովսեփն էր, որովհետեւ կգարթանք, որ Հովսեփ ծարայության հոգի ուներ, եւ ամենադեն այս ծարայության հոգի մեջ մնալով Աստված իրեն բարձացուց եւ հասուց ամենամեծ թիրքին, անալ եղավ Փարավոնին երկրորդը, եւ հոն հասնելեն վերջալ այնտեղ մնաց, չինգա։ Այդ է կարևորը, բարձանալ եւ բարձր դերը մնալ, եւ դերը գսե, ով որ բարձանալ գուզե, մեծ լալ գուզե, պետք է նախ ծարա ալլա, սպասավորը լա։ Այսօր պիտի անցնենք մի քանի գետերու վրայեն, որոնց առաջինը պիտի լա, թե ինչ են հատկությունները ծարայի սիրտ ունեցողին։ Առաջին, ծարայի սիրտ ունեցողը կփափակի, որ մեծ բաներն է, որում որ կծարայի է։ Մենք Աստուծո ծարաներն ենք, մեր անունները մեկը Աննն է, եւ եթե գուզենք իրապես ծարայության հոգի ունենալ, պետք է միշտ փափակինք լավ բաներն էլ, մեծ բաներն էլ, մեր որ անոր որում մենք կծարայենք։ Ուրեմն, օգուտը վերջավորության պետք է լա անոր որ մենք կծարայենք։ Եթե մենք կփափակինք մեծ լալ, եւ այդ մեծությունը Աստուծո փառք պիտի բերե, Աստուծո կործին օգտակար պիտի լա, Աստված մեզի պիտի մեծնե, բայց եթե փափակը մեր անձին համար է, այն ադեն պիտի ծախողենք, Երեմիա 45:5-ի մեջ գսե, «Դուք ձեզի համար մեծ բաներ մի փափակիք, դուք ձեզի համար գսե, եթե մեր մեծությունը, որ կփափակենք ունենալ Աստուծո համար է, Աստված ադիգա պիտի հաջողցնե»։ Հիմա աստեղը, երբ որ պատվիրանի մեջը գարտացինք, կսե, ով որ մեծ լալ գուզե, մեծ լալ սելով, ոնդեղը Հիսուս նպատակը չէ, որ թադաբարդեր մեծ լալը, պապակը մեծ լալու, այլ ընդհակառակը Հիսուս հոստեղը մեզի գսե, թե եթե մեծ գուզենք լալ, ինչ պետք է ենենք, որ մեծ լանք։ Մեզի ուղություն գտա, եւ մեզի ճամփան գծուցնե մեծ լալու։
Հիմա Հովսեփի բարակային աստված իրեն այս մեծության փափակը եւ դեսիլքը իր մեջ տրավ։ Եվ գիշեք, ինչ երազ դեսավ Հովսեփը, երբ որ բադանի էր, երազի մեջ տեսավ, թե 10 աստղերը եւ 2 արևը եւ լուսինը եկան եւ իրեն խոնարհություններին։ Եվ այս կնշանակեր իր եղբայրները եւ իր հայրը եւ մայրը իրեն պիտի քային խոնարհություն էին։ Եվ ասենք ուսուցներ, թե ինքը մեծ պիտի լար։ Բայց աստված այս տեսիլքը արավ Հովսեփի եւ սկսավ Հովսեփի գյանքի մեջ իր կառավարությունովը այդ մեծության իրեն հասցնել։ Չծկեց, որ Հովսեփ մեկ անգամ են մեծ լա։ Հովսեփի տասարանները անցուց, վարժեցուց մեծ լալ, իրեն ցուցուց, թե ինչպես մեծ պիտի լա։ Եվ այդ սիրտը դվավ Հովսեփի, որպեսզի կարենար այնտեղը, ուր լուսինի եւ արևը եւ աստղերը իրեն երկրպագությունն էին։ Եվ այս ծառայության սիրտը, որ Հովսեփ ունեցավ, այս ծառայության ծբրոցեն, որ անցավ, Հովսեփ սորվեցավ ուրիշներուն ծառայել իբր քերի եւ փանդարգյալ։ Այս երկու վիճակներն անցավ, որպեսզի կարենա հասնել այնտեղը, ուր իր փապակը կամ իր դեսիլքը կգեննար։ Ուրեմն, երբ որ Հովսեփ այս փանը փապակեցավ, աստված ուզեց, որ Հովսեփ այս փապակը իրեն համար կործածի, եւ վերջարության այդպես եղավ կամ ոչ։ Հովսեփ, երբ որ մեծ դիրքի ասավ, ինչ կործեսավ, բոլոր Եգիպտոսի երկիրը եւ շրջակա երկիրներուն ազատության միջոց եղավ, եւ իր ընտանիքին աստուծո ժողովուրդը, որ իր ընտանիքին եկավ, անոնց գյանքի միջոց եղավ, սովի մեջը անոնց գյանք պատճարեց, ուտելիք տվավ, որպեսի աստուծո ծրագիրը շարնակվի իրենց միջոցավ։ Եվ այս իր մեծությունը ինք իրեն համար չեր, աստուծո ծրագրին համար կործածվեցավ, եւ ադոր համար աստված իրեն փարձատուց։ Բայց կարևորը այն է, թե ինքը խոնարհության, ծառայության դբրոցեն անցավ, իր քերի կամ փանդարգյալ լալով, որպեսզի գարնա հասնի այդ մեծության։ Ուրեմն դեսիլքը ունենալը, բարձր տեղեր հասնելու կարևոր է, որովհետև ան մեզի գմղե եւ ուժ կուտա, որ դոգանք, երբ որ դժվար ժամանակներում մեջ են գանցնինք։ Աստուծո համար մեծ լալ փապակիլը լավ բան է, մեզի ուժը կուտա, որպեսի երբ որ դժվարություններ անցնինք, չհուսահատինք, որովհետև գիտենք, թե մենք որուն համար է, որ գուզենք մեծ լալ, եւ այդ մեծությունը, որ փապակինք դեսիլքը աստուծո կամքի մեջ է, ադիկ աստված մեզի պիտի հասցնի այնտեղը, բայց կարևոր այն է, որ հաստատ մնանք, եւ հաստատ մնալու համար ծառայության դբրոցեն պետք է անցնենք։ Ուրեմն, եթե նայենք Հիսուսի կյանքին, նույնպես կտեսնենք, Հիսուս խաչը ուսին արավ գսե, ամոթը իր վրա արավ, եւ արավ անցավ այս ծառայութենեն, չարչարանքներեն, որովհետև իր առջև գար ուրախությունը փրկելու աշխարը եւ նստելու աստուծո աչքովը։ Եվ այս փանը իրեն մղեց, որ այս ծառայության դժվար ժամանակներեն, որ երկրի վրա 3 տարիներ անցուց այդ ծառայության մեջ, ինքը թիմանա դոգա եւ մինչեւ խաչը ելել մեզի համար, եւ Հիսուս մեծավ այս ընելովը, աստուծո աչքով նստավ, փառավորվեցավ։ Երկրորդ փանը, հատկությունը ծառայի սիրտին, ամոր ծառայության սիրտ ունի, կգետրոնանա շահապերը լալու վրա։ Շահապեր, ամեն մարդ գիտե, ինչսել է, profitable, այսինքն շահպերող, շահապեր, շահպերող, ինչ որն ես օգտակարը լա, փամը, օգուտմը լա մեջը, օքեյ։ Հովսեփի համար գկարտանք, որ
ինչ որ լավ գսես, սրտան ծրավ։ Սրտան ծրավ եւ սրտան ծնելու համար Աստվածալ իրեն ինչ լավ օրտնեց։ Երբ որ Բետապրեսի գինը եկավ իրեն քով եւ իրեն նեղացուց, ինչ սա Բետապրեսի գնգան, սա որ ասիկա օգտակար չէ, այս բանը ընեմ, շահապեր չէ, վնասակար է։ Իմ դիրոջս, Բետապրեսի, որ ես կծարայեմ, եթե ասի ունեմ, լավ բամը չէ։ Նայեցեք, Հովսեպը ինչի մասին գխորի, շահապեր ըլալու մասին, profitable, կուզեր շահապեր ըլալ, իր գյանքը, իր դիրոջ, որանոր որում գծարայեր, ադոր շահապեր ըլալու համար։ Ուրեմն, նայեցեք, ծննդոց 39-ը, դունը գարտացեք, գսե, ասիգա, ես չեմ գնար գնել գսե, Հովսեփ, հոն գգենա, որովհետև գտեսնի անոր մեջ վնաս, շահմը չի տեսներ, Բետապրեսի գնգան հետ ժամանակ անցնելով, եւ գսե, ոչ թե միայն շահ չեմ, այլ Աստուծո թեմը ալ մեղքը գսե, եւ ադուր համար գցկե եւ գփախի։ Եվ որ Հիսուս դաղանդներու արագի մասին խոսել, հոնդեղը Հիսուս մեղատրեց այն ծարային, որ շահ չի պերավ, չար ծարա ասավանոր, ամբոր կնած իր դաղանդը հողինդակը բահեց, գիտնալով, որ իր դերը իր մեր պիտի բահանչե, եւ երբ որ իր դերը իր մեր բահանչեց, ետ փորեց, հանեց, ետ տվավ մեկ դաղանդը։ Բայց միշտ երկուքը, որ ունեին, մեկը քիչ, մեկը շատ, բայց երկուքն էլ բազմապատկած էին իրենց ունեցածը, Հիսուս ինչ է սավ այդ արագի մեջ անոնց, փարի ու հավատարիմ ծարա, ապրիկ, եւ Աստված գուզե, որ մենք շահապերը լանք մեր ծարայության մեջ, եւ մանավանդ, որ մենք կծարայենք Աստուծո մեր ծարայության մեջ, շահապերը լանք Աստուծո համար։ Երրորդ հատկությունը ծարայող սրդին, անալ այն է, թե ծարայող սիրտը ուրախության թիրքի մեջ կլա ամենադեմ։ Ասիկա շատ դժվար բան է, ծարայող մեկը միշտ ուրախ լա, ծարայողը ինչ կլա ընդհանրապես, կհոգնի, նեղությունները կանցնի, կչարչարվի, եւ կարելի է ուրախ լալ։ Ուրախության թիրք ունենալը կարևոր բան է Հովսեփի կյանքի մեջ, դարձյալ կտեսնենք այս մեկը, ուրախ հոգի ուներ մինչև վերջ, եւ ուրախ անալիք բամը չուներ, բանդի մեջ էր, քերի էր, եւ այս բոլորը բադած են իրեն, ոչ թե որ ինքը քեշ բամ մրած էր, այլ զրբարդությամբ կամ իրեն նախանցության պատճառով այդ վիճակի մեջ կգտնվեր, ինքը սխալ բամը չէր մրած, բայց այս բոլորին դիմաց Հովսեփ ուրախ էր։ Անոնք, որոնք գծարայեն, պետք է ուրախ լան իրեն ծարայության մեջ։ Նեհեմիայի օրերը, երբ որ մեկը թագավորին առջև ելեր, իր ծարաները մեկը նեղված երեսով պետք է մերձվեր, մեկը չէր գնար իր թագավորին առջև ձուր գաղ երեսով ելել, եւ թագավորը Նեհեմիային ինչ ասավ, Նեհեմիա 2:2-ի մեջ ասավ, ինչու համար երեսդ գաղ ասավ, հիվանդ չես, ինչու համար նեղված ես, եւ Նեհեմիա բացավ, որովհետև գնար իր կյանքը գործընցնել։ Ուրեմն, Աստուծո ծարայողները միշտ ուրախ պետք է լան։ Հովսեփ անընդհատ ուրախ վերաբերմունքը ցույց բոլորին, նույնիսկ բանդին մեջը։ Եվ բանդի մեջն էլ, երբ որ կանտիբի մատակարարին եւ հացակործին, անոնց սկսե, ինչու նեղված եք, ինքը ուրախ պետք է լա, որ գարնա անոնց հարցնե, ինչու նեղված են, այնպես չէ, բանդի մեջը անոնց կարցնե, ինչու նեղված եք։ Եվ Հովսեփի այս ուրախ թիրքը արդյունքն էր, որ ինքը գտեսներ, թե Աստուծո ցերքը իր հետն էր ամեն բանի մեջ։ Հիմա Հովսեփ քաղնիկը, Աստուծո ներկայությունը գիտնալ, որ մեր հետն է, ադիգա մեզի կուտա ուրախությունը, որ պետք ունենք, եւ ուրախությամբ դերոջը ծարայենք։
Եվ շարունակենք Հոսեփի կյանքի մեջ ու գտեսնենք, երբ որ իր եղբայրները եկան եւ ներողություն խնդրեցին իր մեջ, իրենց ծրած սխալին համար, հոնդեղը ինչ կսե, ծննդոտ 50-20-ի մեջը, Եթե դեպք ծովինձից են ճարտում փորեցան, պայծասված են ալեգիտացն են փորեցան։ Ամբես, որ այսօր բան եղացին, դես շան չողութ ապեցն են։ Թեպետ դուք ինձի չարի կրիկը սեպայց աստված ադիկա պարի կործագի ծրավ, ատկե առաջալ պանդի մեջը Հովսեփ նորեն չկան կադեցավ, երբ որ իրեն գարցնեն ինչ համար որ էր, երբեք չեր կան կադեր, ուրախ էր, մինչև էչ, ուրախություն, կիվեր որ աստված նպատակ մունի իր գյանքովը։ Հոստեն ալգսեր եղբայրներուն, թե բե դուք քեշությունը լիգ ինձ գսե, բայց աստված ադիկա պարի կործագի ծրավ, ինձ համար պարի նրավ։ Եվ չորորդ հատկությունը ծարայող սրդին, անալ ծարայող սիրդը չմեղատրեր կամ վրեժ չլուծեր, վրեժ խնդրություն չներ։ Հովսեփի բարակային, նայեցեք, դարձյալ քեզիք պամը կբադահի, երբ որ Հովսեփը կպացադրեր մատակարարին եւ հացակործին, թե իրեն ինչ պատահեցավ, ինչ համար պանդի մեջներ, հոնդերը երբեք չենք տեսներ, թե մեգումը անունը կկործածեք քեշ ծնելու, կամ մեգումը հասցեին քեշ խոսելու, եւ մեգումը չմեղատրեր։ Կրնարսել, որ իմ նախանցոտ եղբայրներս ինձի նախանցեցան, ինձի քերության ձախեցին, եւ բեդապրեսի չարգինը ինձի փրնապարեց, եւ ադոր պատճառով ասպանդինգա, եւ ինձի պրաս սխալ անպաստանություններ ռավ, accused me, եւ ադոր համար ես պանդն եմ։ Նայցեք ինչ կսե Հովսեփ, նայցեք ինչ քեղեցիկ երբով, առանց մեգում մեղատրելու, առանց վրեժ խնդրության հոգիի, 40 ծնկտոց 40-15-ի մեջ ինչպես կպացադրե իր վիճակը։ Ասի իրացնեն կողծվեցա, եբրայացխոց երբեն, երբոս ալպամաչլի, որզիս այս կուպն է դեն։ Հանցավորները ներգային ան այս համարներու մեջ, բետապրեսը գինին մասին պամ կարտացիք, իր եղբայրներու մասին պամը գսե, գսե ինչ պատահեցա, բայց մեգումը չայ բաներ, մենք ինչ կնենք, քիչ մի սխալը լան է, պամ մի սխալ երտան է, ասոր բատճարը վասի ասանգրավ սելով վասակ, ամենը մեջ կխարնենք, որպես մենք մեզի լավը սկանք, մենք մեր վրայը մեր պերը թեթևցնենք, ամենուն կար գզարնենք, որպես մենք լավ երևինք, մենք հանցավոր չենք, մենք պարի մարդիկ ենք։ Կտեսնեք, շատ զգուշ պետք է լանք մեր խոսակցության մեջ, շատ կարևոր այս մեկը։ Ես ինձ ալ շատ անգամ մտիկ կնեմ, երբ եմ կտեսնեմ, որ այդ ճամպան գերտամ, շուտմը կպործեմ ետ թարնալ, որովհետև երբ որ այ բանելու սկսիս, այդ ուրախության հոգին արդեն մեջ էդ գերտա, ադիկա օգտագար պամը չէ։ Ուրեմն Հովսեփին պես մենք ծառայության հոգի ունենալով երբեք մեգումը չմեղատրենք կամ վրեժ խնդրության հոգի չունենանք անոնց հանդեպ։ Ինչ սել է ծարա, Սուրբ Գիրքի մեջ ինչ կնշանակե ծարա ալլալ։ Ան որ մեծ լալ գուզե, ծերը սպասավորը թողլա, եւ ան որ առաջին լալ գուզե, ծեր ծարան ալլա։ Ուրեմն սպասավոր փարը, որ հոնդեղը գա, հունարեն փարը, որ գործածի անդեղը, դիալեյորյոս, որ կնշանակե մեգումը հրահանգները կգադարե, առանց հրահանգի ոյ մեկ պան չներ։ Ամենա թյուրին երբով եթե պիտի հասկնանք, ճաշարանը եպոր գերտակ սպասավորներ կլան, այնպես չէ, ինչ կնենան սպասավորները, իրենք իրենց կեզի ճաշեր կպերեն, ոչ, կսպասեն կու հրահանգիտ, ինչ որ գուզես, ադի կպերեն։ Հոն իրենց կործը սպասավորություն ունել են, հոն կեցած են, որպեսի ինչ որ ասես, ադի ունեն, ադկե թուրս պամը չեն ուներ,
քու սազներդ կնեն, սպասավորություն։ Եվ ադոր ուրիշ մեկ պարը, որ նույն արմադենգուկա, Մատյոս 20-28-ի մեջ կկործածվի Հիսուսի մասին, նայցեք ինչ կսե։ Ինչպես որդին մարդով չել սպասավորություն ընդնելու, հաբա սպասավորություն ընելու և իր կյանքը շատերո համար հրգանք կանում։ Ավասի կտեսնենք, որ Հիսուսալ նույն նպատակին համար եկավ, սպասավորություն ունելու, ոչ թե մարդիկ իրեն սպասարկություն ունեն։ Ինքը սպասավորություն ուներ և մարդոց համար իր կյանքը դարձ կսե։ Եվ 20-27-ի մեջը, որ գսե ձարա, այդ պարը Ստիվ եղբայրը մեզի որմը պատկամի մեջ պացադրեց, դուլոս պարն է, դուլոս պարը, որ ինչ է, ինչ կրշանագրեսինք, քերի պարն է։ Եվ աս քերին գծություն է մնայուն ձարայություն, մնայուն ձարարությումը։ Եվ բողոս առակյալալ ինք իրեն այս կերբով ներգայացն է իպր Քրիստոսի ձարա կամ իպր Քրիստոսի քերի։ Կսե ես Քրիստոսի քերին եմ, մնայուն, շարնակական, այսօր գուզեմ, բա բդիդի գերտամ է, դո մի սորը սիտս ուզեն որեն կծարեմ, ամբես չէ, բականց չեմ գնարարնել, միշտ ծարայության մեջ եմ, մնայուն, հավիտենական ծարայությունն է։ Եվ Հիսուս այս ծարաներուն է, որ Մատյոս 20-21-ի մեջ գսե, ապրիս, պարի ու հավադարին ծարա։ Ասոնց համար Հիսուս ապրիս պիտես է, անոնք որ մնայուն ծարայության մեջ կմնան իրեն հանդեպ։ Եվ գասնինք հարցումի մարջև, թե ինչպես կրնանք այս ծարայության սիրդը հոգին ունենալ, ինչպես կրնանք այս ծարայության հոգին մեր մեջ ավելի զորացնել, աշխատանք տանիլ վրան, որբեսի կարենանք այդ հոգին մեր մեջ աջեցնել ծարայության հոգին։ Առաջին, փափակ ունենալ գադարելու մեծ բաներ Աստուծո համար, փափակիլ Աստուծո համար մեծ բաներն էր։ Եթե կփափակիս Աստուծո համար միան եկեղեցի գալ, ադի մեծ բանը չէ, որտեղ ամեն մարդ կգա։ Բայց եթե կփափակիս Աստուծո համար ավելի մեծ բաներն էլ, Աստված քեզի պիտի օգնե, որ այդ մեծ բաներուն հասնես և ունես իրեն համար։ Ուրեմն այդ ծարայության հոգին մենք պիտի մեր մեջը մեծցնենք, աջեցնենք, կազմենք մեր փափակներովը։ William Carey միսիոնար մներ, այս խոսքը ասած է, expect great things from God, attempt great things for God. Աստուծո մեծ բաներ ակնկալ է, և Աստուծո համար փորձե մեծ բաներ ունել։ Այսինքն, թուն գտնես չափանիշը, թե որ չափ մեծ բաներ պիտի ունես Աստուծո համար։ Մենք կուզենք մեծնալ, ասինք չէ, այս պատվիրան անվան մարը, կուզես մեծնալ, ինչ է, Աստուծո համար մեծ բաներ ունել։ Եվ Հիսուսալ իր աշակերտներուն, երբ որ խոսեցավ այս բաներուն վրայով, ասավ իր աշակերտներուն, թե իրենք Հիսուսի ավելի մեծ բաներ պիտի ունենային։ Նայեցեք ինչ կսե Հովաննու 14:12. Աբա թե ոչ, կոնե կործերուն համար ինձի հավատացեք, ճշմարիտ կսեմ ուսեցի, թե ան որ ինձի կհավատա, այն կործերը զորում ես կործեմ, ինքնան պիտի կործե և անուսմի ավելի մեծ բաներ պիտի կործե, պասզի ես օրսկով երթա։ Այո, Հիսուս է սողա ասիգա, կհավատաս Հիսուսի, եթե կհավատաս Հիսուսի իր խոսքերունը պետք է հավատաս, և եթե կհավատաս այս խոսքին, պիտի կարնաս ունել շատ ավելի մեծ բաներ։ Եվ մենք մեր չափանիշը ուր գտնենք, մեծ լալու մեջ։ Եվ ասիգա մեզի գասն է միան այնտեղ, ուր մենք մեր չափանիշն է, անգամ ավելի չես կներեթար։ Եթե ասես ամեն օր ես մեկ մղոն պիտի կալեմ, մեկ մղոն կկալես կգենաս, ավելի չես երթար, որտեղ քու չափանիշդ մեկ մղոն է։ Բայց ասես ամեն օր 4 մղոն պիտի կալեմ, նույնիսկ դժվարը լա կփորձես 4 մղոնի տասնի, և չափանիշդ կբարձրացնես։ Ուրեմն
փափակ ունենալ Աստուծո համար մեծ բաներ ունելու։ Այս է ծառայության հոգին շինարար կետերեն մեգա։ Եվ ինչ բան կգնա ավելի մեծ լալ, քան թե մարդոց Աստուծո փրկության առաջնորդել կամ աշակերտել իրենց Աստուծո պատվիրաններով։ Ասկեն մեծ ավելի քործ չկա։ Եվ այս ծառայության մեջ մենք կանչված ենք, որ Տերոջը համար ծառայենք։ Եվ Պողոս Սարակյալի պատմությունը եթե գարթանք, ամեն կյանքը, իր ամեն զորությունը, էությունը, ուժը նվիրած էր կատարելու այն մեծ գործը, որ Աստված իրեն հանձնած էր, եւ կուզեր հասնել այն մրցանակին, որ իր առջև կար։ Ուրեմն դեսիլ կունենալ մեծ բաներու հասնելու մեզի զորավոր եւ աշխույժ կբահե, որպեսզի կարնանք հասնել այն գետին, որ մեր առջևը ունիք։ Սուրբիքի մեջը քերեցիկ օրինակ մգա։ Եվ Հովանես եղբայրը բատկամը ֆերավասկի ամիս մարա չադոր մասին։ Քաղեպ անունով մեկ էր, բոլոր դա գիշեք, քաղեպը 12 լրտեսները մեկն էր, Հեսուի հետ այն երկուքեն էր, որ երբ որ Քանանու երկիրը կացին և վերադարձան, 10 ադրսին չեն կրնար, մենք երտալ այդ երկիրը կրավել անգարելի է, բայց Հեսուն և քաղեպը ասին, մենք կրնանք, և Աստուծո վստահեցան, չափանիշին բարձր տրին։ Եվ Ադի չեր պավեր, երբ որ քաղեպ 85 տարեկան էր, ինչ կսե, կվգայե, որ ես այն օրը, որ լրտեսելու կացի, թեր նույն զորություն և նույն աշխուժություն ունիմ, երթալու և կրավելու այդ երգիրը, որ Աստված ինձ խոստացավ դալու։ Կտեսնեք, երբ որ մենք մեր չափանիշը կբարձրացնենք Աստուծո համար մեծ բաներ անելու, այդ մեզի կուտա զորություն և աշխուժություն, որ շարունակենք հասնել այդ գործին և այդ տեսիլքին, որ Տերը մեր առջևը դրած է։ Երկրորդ, ծառայության հոգի ունենալու համար պետք է մենք որոշենք, որ օգտագործելի ըլանք անոր, որում կծառայենք, available, օգտագործելի available, այսինքն երբ որ պետք կգա, ես պատրաստ եմ, որ ծառայեմ։ Ծառայեմը կակնկալվի, որ երբ որ իր դերը իրեն պետք ունենա, ինքը պատրաստ լահոն ներգա ծառայելու, ծառային գործը այդ է։ Իր նպատակը այն է, որ իր դիրոջը ծառայե։ Եվ եթե երբ որ դերը պետք ունենա և ինքը ոն չէ, ինչ օգուտ ունի այն ծառան։ Անիմաստ է, այլ ծառա չի գնար կոչվի։ Որպեսի մենք կարենանք օգտակարություն ունենալ կամ օգտագործելի լալ, պատրաստ լալ ծառայելու ոյ մեգադեն, մեկ բան, որ մենք պետք է ունենք, անալ մեր անձնական պետքերը և մեր բարդականությունները նվազակույնը հասնել, որպեսի մեր ժամանակը չխլեն և մենք կարենանք արիթ ունենալու, երբ որ զանգակը հնչի, պատրաստ լինենք ծառայության ենթալու։ Ինչը ասել գուզեմ այս մեկով, մեր յանքերը բարձացնել։ Քանիներս ունենք սովորություններ կամ բաներ, որ գնենք ամեն անգամ, մեր յանքի մեկ մասն են, եւ կգարձենք, որ ադոնք չնենք, մեր յանքը կատարյալ չլար։ Արդյոք իրապես պետք են այն բաները մեր յանքերու մեջ։ Եթե անգամ ցանգի վրա անցնենք և նայնք, թե որոնք հավգնականության հետ կապ ունին, այն ադեն շատ բաներ ցանգի վրա են, պիտի հանենք։ Եվ մեր պետքերը, որ գխորենք, որ պետքեր են, պիտի նվազին։ Եվ երբ որ նվազակույնը հասնին, մեր բարդականությունները, մեր պատասխանատվությունները նվազակույնին հասնին, այն ադեն շատ ավելի ժամանակ պիտի ունենանք Տերոջը ծառայելու, և երբ որ դերը կանչե, մենք այսպես պիտի գարնանք ցատկիլ և երթալ ընել այն ծառայությունը։ Երրորդ, զարգացնենք հմտությունը, որպեսի
շահապեր ըլանք, ավելի մեծ շահպերենք, անոր որուն գծարայենք, այսինքն develop skills for greater profitability. Ամենակարևոր պանը ծարայության հոգի մեջը մնալու հավադարմություն է, բայց այսօր գողքին շահապերը լալու համար կարգ մհմդություններ, սկիլզեր պետք ունինք, հմդություններ կան, որ կարևոր են, որպեսի մենք աստու գերբով աշխատինք, effectively. Եբ որ պամը մեր արջևը գել է, աստուծո գոմեն, աստաց մեր արջևը ծարայության թուրմը գպանա, եվ մենք կտեսնենք, որ այդ ծարայության մեջը մենք աջաբալ լավ չենք, ինչ պիտի ենք, պիտի ենք, որ ես լավ չեմ ասոր մեջը, եվ ձեր կենիս լվան գերտանք, ոչ, չանք պիտի թապենք, աշխատանք պիտի դանիք, որ ադոր մեջը ավելի հմուդը լանք, ավելի զորանանք, այսինքն թբրոց եթե պետք է հերտալ, թբրոց կնա, որ սորվիս, կամ ոյ մեկ, քիր պիտ կարտաս, ինչ պիտի նես, բադրաստություն պետք ունիք, որ այդ պանի մեջը ավելի զորավորը լանք, մանավանդ այս տարուս մեջը ամեն տեսակ ռիսորսներ ունինք, որոնց կրնանք թիմեն և օգտվիլ անոնց մե և ծարայությունն է, և վերջինը բզդիկ քորձեր, անարժեք քորձեր թարցնել տիրոջը սիրույն արդահայտությունը, ամեն ինչ որ գնենք տերոջը համար ընենք, և Հիսուս հարկեց այս ազնվության քորձերը և կաչալերեց, որ մարդիկ ընեն այս բզդիկ պաները, որ անգարևոր գսեպին, որբեսի իր սերը դարածեն, և ինչը սավ Մատթեոս 10:42-ի մեջը, սավ նույնիսկ մեկը կավատ մչուր մեգումը դա իմ անունովս անիգա բիդի բարձադրվի երգինքը, ուրեմն պաներ որ գան, որ ասի ինչ է, որ ընեմնի ագլա, չնեմնի աչլա, նշանակություն չուն, նո, արե Հիսուսի անունով, Հիսուսի սերը արդայդելու, եմ նայր թե ադոր արժեքը ինչ պիտի մեծնա, ամեն բզդիկ պան որ գնենք տերոջը համար, տերոջ անունով դերը գպարավոր է, և այդ է, որ աստված կուզե մեզ մե ամեն մեգեն. Առաջին Կորինթացիս 10:31, այս համարը ամեկը սա շատ լավ գիտենք, Առաջին Կորինթացիս 10:31, ամեն ինչ որ գնեք, թե ուտեք, թե խմեք, ամեն բան տերոջը փառքին համարն է, և ասկե պարս չի գնարլա, և գվերջացնենք, ինչպես Հիսուս գհայտնե ինքսինքը այս պատվիրանի միջոցով, Հովսեփի գյանքը, որ սերվեցինք ծարայության հոգին հասկնալու համար, Հովսեփը Հիսուսի պատկերն է ձևոմը, երկուքն էլ մերժվեցան իրենց եղբայրներեն, երկուքն էլ ձախվեցան արծաթե գդորներով համար, և երկուքն էլ անպաստանվեցան սխալ դեղը, և երկուքն էլ բարձրացան բարձր թիրքերու և մեծ իշխանության հասան. Հիմա Հիսուսի բարակային գիշեք սկիզբը չորս սրդերու մասին խոսեցանք, Հիսուս այդ չորս սրդերն ալ ուներ, Հիսուս կրնար ինքսինքը իպր զորավոր մարդ ներգայացնել, որով է դեպ զորություն ուներ, նայցեք ինչ կսե Մատթեոս 28:18, Հիսուս մտնելով խոսեցավ ամեն իշխանություն ինձի դրվեցավ, գսե Հիսուս, ասելի թե Հիսուս զորություն ուներ ամեն բան, և ինքսինքը գրնար ներգայացնել իպր իշխան զորավոր մարդ, ինչպես Սամսոնը, բայց Հիսուս այդպես չրավ. Երկրորդ Հովանու 10:11-ի մեջ նայցեք ինչ գսե Հիսուս, ես եմ բարի հովիվը, բարի հովիվը, Հիսուս Դավիթի մեջ հովիվի սիրտ ուներ, այդ հատկությունն ուներ իր մեջը, բայց ադիգալ ադոր վրա չի կենտրոնացավ. Հետո գնայինք, թե Հիսուս ուներ նաև իմաստություն,
Կողոսացիս 2:3 Որում մեջ իմաստություն ու քիրություն բոլոր կանցերը բախված են։ Որում մեջ իմաստություն ու քիրություն ամեն բան բավարար է, ասես որում մասին խոսի Հիսուսի մասին։ Հիսուս կրնա Ռիփեր ինքսինքը իմաստուն անց ներգացնել եւ մարդոց իմաստության սիրտ տալով անոնց օրինակը լալ, մարդոց իմաստության առաջնորդել, բայց Հիսուս ասովրանա չգտրոնացավ։ Հիսուս ինչի վրա գետրոնացավ։ Հիսուս գետրոնացավ ծառայության վրա, իր ծառայության վրա, եւ Մատթեոս 20:28-ը ինչ կսե, անգամ եւս աջից։ Ինչպես ոչին մարդը չէ գա սպասավորություն ընդունելու, հապա սպասավորություն ունելու եւ կյանքը շարելու համար կրկնակ։ Այո։ Հիսուս այս կետը շեշտեց մարդոց եւ այս օրինակը ուզեց ցկել իրեն հետևողներուն, իրեն ծառայողներուն, որ իրենք էլ ծառայության հոգի ունենան, որովհետև գսե, որդի մարդը չգավ սպասավորություն ընդունելու, հաբա սպասավորություն ընելու։ Հիսուս կուզե, որ մենք էլ ծառայության հոգին ունենանք։ Եվ Պողոս Արաքյալ ալ Փիլիպեցիս 2:7-ին մեջը հաբա անցուն այնան ծառայի գերբարակ անելու Այո, ծառայի գերբարանք արավ գսե, մար անց ունայնացուց։ Եվ Հիսուս ընդրեց, որ ինքսինքը ներգացնե իբր մարդոց ծառան, որպեսի վերջ իր մեր հետ եղողներն ալ այնպես կալեն։ Եմ Պողոս Արաքյալ ալ կպատվիրե Փիլիպեցիս 2:5-ի մեջը, նայեցեք ինչ կսե։ Ձեզ մի ամեն մեկը Նույն միտք ունենա գսե, այս համարի շարնագություն է, առաջ որ գսե Հիսուս ծառայության հոգի ուներ, գսե ամենք դա լաս նույն միտք ունեցեք, այս ծառայության հոգին ունեցեք, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր։ Այս է Հիսուսի պատվիրանը այսօր մեզի համար։